5 շաբթի 8 մարտ 2018-ին նորին սուրբոզություն դեր Արամ առաջին վեհապար Հայրաբեդը ընդունեց Լիբանանի մոտ Բաբագան նվիրակ Իվան Սանտոսի եպիսկոպոսը։ Այցելության նպատակներ նորին սրբության պաշտոնապես հանձնել Ֆրանչիսկոս Բաբին հրավեր նամակը 5 շաբթի 5 ապրիլ 2018-ին Վատիկանի մեջ դեի ունենալիք Սուրբ Գրիգոր Նարեկացի արձանի զետեղման արարողության։ Նշենք, որ հիշյալ արձանը Բաբին նվիրված էր Հայաստանի Հանրապետության նախագահ Սերսար Սյանի գողմե։ Արարողության նաև ներգավիդի կդնվին Հայաստանի Հանրապետության նախագահը և նորին սուրբոզություն դեր Կարեկին II ամենայն հայոց կաթողիկոսը։